իրենք չեն հասկանում, որ ինչքան շատ են քրիստոնյա, իրապես քրիստոնյա մարդուն հետապնդում, այնքան նա ավելի ամրապնդում իր հավատքի մեջ, եւ այն հալածանքները, որ նրանք կազմակերպել են եւ կաթողիկոսի նկատմամբ, եւ մյուս 4 արդեն ձերբակալված սրբազանների նկատմամբ, մեն էլ ավելի ամրացնում եւ ժողովրդի հավատը, եւ այդ մարդկանց հավատը, որ այս մարդիկ ամուր են, թե կամքով, թե իրենց հավատով, թե քրիստոնեական իրենց նվիրաբերությամբ, որտեղ հենց քրիստոնեական, չէ, Աստվածաշնչի ամենակարևոր բառը դա մի վախեցին է, որը մոտավորապես Աստվածաշնչում գրված է 365 անգամ, այսինքն ամեն օրվա համար գրած է, որ մի վախեցի։ Հետևաբար մարդիկ իրավունք չունեն, եթե ինքը իրական հավատացյալ քրիստոնյա է, վախենալու։ Հակառակ ազդեցությունն է ունենում այս ամեն ինչը մեծ հաշվով։ Իսկ երբ որ դու սկսում ես զիջել, հետ գնալ, հետ կանգնել, դառնում ես, ասենք, չակերտավոր ասած կճոյան, քեզ գալիս են բեռնում են, գրական հայերենով ասած, եւ սկսում են օգտագործել որպես անձնական օգտագործում, ասենց տեղից տեղ տանող ինչ որ քահանայի, որին տանում են Ստիցնդե, որ ինքը իրենց համար այդ կեղծ պատարագները կազմակերպի։